Բնապահպանության նախարարության դիմաց բողոքի են դուրս եկել Իջևանի հարակից Գետահովիտ և Ենոքավան գյուղերի բնակիչները։ Այդ գյուղերի տարածքում կառուցվում է հիդրոէլեկտրակայան, չնայած նրան, որ Ենոքավանի գյուղապետը ՀԵԿ-ի համար հողատարածման իր որոշումը չեղյալ է հայտարարել, իսկ Գետահովիտի գյուղապետը թույլտվություն ընդհանրապես չի տվել։ Փորձում են ապօրինի շինարարությունը դարձնել օրինական։ Հիմա փորձում են լծակներով ազդեն և Գետահովիտի գյուղապետից պահանջեն, որ իբր թե ավելի արդյունավետ դարձնելու համար, աշխատանքների արդյունավետ դարձնելու համար հողահատկացում տրամադրեն։ Իսկ մինչև հողահատկացումը արդեն այնտեղ մեր ընկերներն են տեսել, լրագրողները են եղել բազմիցս, այնտեղ ավեր է եղել, այնտեղ անթույլատրելի ձևով վնասել են բնությունը։ Գյուղացիները իրենց հերթին բազմիցս դիմել են կառուցապատողներին, խնդրելով չջրազրկել իրենց գյուղը, սակայն մնացել են անպատասխան։ Հիմա այսօր որ վերևից ծրարվեցին ջուրը, մեր ջուրերը պակասելու են, խմելու ջուր չեն կունենալ։ Կտրում է ջուրը մեր, հաստորեն ոնց է վնաս են տալի ժողովրդին։ Մենք եկել ենք այդ տուն, տեղ ենք սարքել, մեր պապերն եկել են, որ սորա դույթա մենք ապրենք, մեր ջուր գետի վեր ապրող ենք ապրում։ Այդ ջուրն է կտրեցին, մենք էլ ում ենք պետք։ Ակցիայի մասնակիցներին աջակցելու են եկել նաև բնապահպանները, որոնք նախորդին այցելել էին Գետահովիտ և անձամբ ծանոթացել իրավիճակին։ Գյուղացիների հետ միասին նրանք հանդիպում պահանջեցին բնապահպանության նախարարի հետ։ Առաջի հեկը կառուցվելա, միանգամայն սողանքային գոտում մեր մոտ տարածվում է փրկեր։ Այդ 300 տարի մեր յուր մնացունները եկել է ապրում են։ Այդ փրկեր կոչվող տարածքը, այսինքն սողանքային գոտի, մշտական, հավես, ոնց են թույլ տվել նման տարածքում հեկ կառուցել։ Երկրորդը, մարդը ոչ մի աշխատանք գրական գնովական չի արել, գնապատեր չի կառուցել, ձգնուղի չի թողում, կարմրախայ ձուկը ավերելա, 1800 մետրի վրա բացարձակ ոչինչ չի մնացել։ Ես միշտ ասել եմ, ընդեկրյայի մի տեսակ կա Գետայի, Եզակի, չհասցրեց մտնի կարմիր գիրկ ընդհանրի պահպանության, դենց էլ անհայտաց, ես մասնութներ նույնը կբերեմ ցույց։ Ես գտնում եմ, որ խիստ անտարբեր, ուղղակի հանցավոր անտարբեր վիճակա հրապահպանության հատարության կողմից։ Այն տարածքները, որտեղ կարմիր գրքում ապրող կենդանի ապրանք, թույլ եք տալի շինարարություն կատարել։ Արքելոցի գոտում երկրորդ հեկն են սարքում, ձկնապրելավայրերը վերացնելու, բազմազան պայմանները վերացնելու, աճվելու պայմանի վերացնելու, գյուղացիների առանց հաշվի առնելու, որ փող կա, ջուր կա, ամեն ինչ մեր ջերերն ա ցամաքել, դե կամ մեծ խնդիր ա, Իջևան համայնքական մեր դժվարի խնդրի առաջ։ Օրուսի կոնվենցիայի և Հայաստանի Հանրապետության շրջակայքի վերահսկողական գործակցության մասին, համաձայն թեմայի իմաստով, հավորվել է համայնք ազդագիր համայնք ճանաչման համար, էականը ոչ թե այն է, թե կոնկրետ գործունեությունը որևէ համայնքի վարչական տարածքում է գտնվում, թե ոչ, այլ թե ինչպիսի ազդեցություն է գրելու կոնկրետ համայնքը տվյալ գործունեության հետևանքով։ Այսինքն, եթե անգամ վերցնենք, որ ՀԵԿ-ը կառուցվում է Ենոքավան համայնքի վարչական տարածքում, միևնույն է, օրենքի իմաստով, շմախ օրենքի իմաստով, որ հանրային լսումն է և այլ մյուս բոլոր հարցերը պետք է իրականացվեին Գետահովիտ համայնքում, այն համայնքում, որը անմիջական կրողն է այդ բացասական հետևանքում։ Հստակույն ես հիմա ասում եմ, իմացեք, որ հետո էր այդպես լինի, եթե դու որոց է խախտումներ եք, թույլ տվեք, որը ունեցել է հետևանքներ, ես դրա համար ձեզ օրենքով, սահմանված կարգով ենթարկելու եմ պատասխանատվություն։ Երևի այս աշխատանքային խմբում ներգրավել նաև փորձաքննության, մեր հողերի Վիգենի վարչությանը, հողերի պատկանության վարչությանը և տեղում ուսումնասիրել։ Կոնկրետ փաստացի երկու համայնքներով ուսումնասիրել, այնուհետև տեսնել ամբողջ փաստաթղթերը, թե ինչպես է տրամադրվել, ինչ է արել, ինչից են հրաժարվել։ Դրա արդյունքում նաև մենք պետք է տանք տեղեկատվություն հանրությանը։ Քննարկման արդյունքում նախարարը հանձնարարեց կազմավորել աշխատանքային խումբ, որը բաղկացած կլինի բնապահպաններից, Գետահովիտի բնակիչներից և բնապահպանության նախարարության աշխատակիցներից, և կուսումնասիրի կառուցվող ՀԵԿ-ի և նույն գետի իրագործող մեկ այլ ՀԵԿ-ի հետ կապված խնդիրները։ Սիրելի ժողովուրդ, բոլորիս ձեզ շատ շնորհակալ ենք այս գործընթացին մասնակցելու համար։ Հաջողությունը մեր կողմա, գնալու ենք միջև վերջ, հասնելու ենք ճիշտ և արդարացի հարցի լուծման։ Ուրա! Լևոն Ջամպուլաձյան, Սարգիս Խարազյան, Սիվիլներ։